Ոչ ինչ ժողովուրդ ջան, դե ինչ ազգային ժողովի նիստն էլ ավարտվեց, նու կամ մոտենում ավարտին, ու ինչպես խոսք էի տվել, այդպես էլ անենք, ու եթեր տեսնենք ես ինչ, ինչի միջով անցանք, թույլ տվեք, քանի վայրկյան ընդամենը համբերենք, մեզ միանան մեր ընկերները, կարող եք այս ընթացքում, այս վարկյաների ընթացքում օգտվելով առիթից կիսել բոլոր հնարավոր դեղերում, չնայած գիտեմ, որ դա կազմակերպված կանենք, որովհետև այն տերորը, որ մեր գլխին էին սարքում, այդ կա, որ փորձենք նույն կերպ նաև պատասխանել։ Բավական է ընդհանրապես հիվանդ մտքերը շատ կիսել տարածել, կարելի է մեր սենց ընդհանուր զրույցներն էլ կիսել, տարածել, հասկանալ, որ հասկանում ենք, կամ փորձում ենք հասկանալ, ոչ թե խառնվում ենք իրար, վատանում ենք, սրտին օպայով գնում ենք էլ, բայց բարդ էր, հա, անձամբ ինձ վրա, ժողովուրդ ջան, չեք պատկերացնի ինչ գեր հոգնածություն կա, որտև կարելի ասել երկուսուդ կա 48 ժամը վերջին գրեթե չեմ քնել, բայց ես ինչ օրնեք դուք դնում ինձ, մի քիչ ժամանակն է էլի կազմակերպվել ու հասկանալ, թե որ լրատվությունը որտեղից է գալիս, իհարկե լինում են նաև ցավալի փաստեր, դե ինչ ժողովուրդ ջան, բոլորին հուզող հարցերի պատասխանը հնարավորինս մանրամասն կերպով վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց, որպեսզի հետագայում չշահարկվի այն հանգամանքը, որ ես իր անունը տալիս եմ հիմա, ուրեմն սենց վսյո ես էլ ոչ մի բան չեմ տեսնում ես աշխարում, մի անգամից ասեմ, որ ի տարբերություն ձեզ նմանատիպ մտքեր արծարծողներ, ես կաշկանդվածություն չունեմ, ու հիմա ես չեմ խոսում որպես կուսակցական կամ չի, ու ընդհանրապես, երբ որ խոսքը վերաբերվում է սահմաններին ու դրա անվտանգությանը, իմացեք, որ ես այդտեղ կուսակցական չեմ, գոյություն չունի ինձ համար քաղաքականություն նման դեպքում առհասարակ, հիմա կապացուցեմ նաև իմ ասածները, բայց մինչ այդ ես դիմելով բոլոր դիտողներին, ովքեր որ ես տեսայունքը կդիտեն, ասեմ, ցույց տվեք ինձ աշխարհում մի երկիր, որտեղ հանրությունը այսքան մանրամասը, մանրակրկիտ հարցերա տալիս, ակնկալում է այսքան մանրակրկիտ պատասխաններ ամեն դետալին, և ցույց տվեք աշխարհում մի երկիր, որի ղեկավարը, թեկուզ այս պահին ղեկավարի պաշտոնակատարը, այսքան մանրակրկիտ ծամում դնում է ժողովրդի բերանը, որ կուլ տան, կարող եք ցույց տալ աշխարհի բոլոր զարգացած երկրներից սկսած բռնապետություններից վերջացած, եթե այո, խնդրեմ անձնական նամակներով էլ այստեղ էլ նշեք բարձրաձայնեմ, որովհետև ես գոնե ես շատ երկրներ լինելով նման բան չեմ տեսել, ես դեմ էի, եթե ուզում եք իմանաք, ես դեմ էի, որ այդքան մանրամասն ներկայացվի, որտեվ գիտեք ոնց, մի քիչ պետքա մենք էլ փորձենք ինքներս էլ ըմբռնել, մենք այդքան մանրամասն պատասխաններ ակնկալելով մեզ դնում ենք ծիծաղելի իրավիճակում, ուրեմն ես այսօր կարևոր բաներից խոսելու եմ իմ
ճշտած, ինձ փոխանցած մեր հայրենասեր ազգակիցների կողմից կան բաներ, նորություններ, որ կասեմ, բայց մի հատ ամեն դեպքում հետ հայացքցենք այս երկու օրվան, որովհետև այդ ընթացքում իմ ընկերներից էլ շատերը եղան, որ, ու շատերը չէ, մի քանիսը եղան, ամեն դեպքում ես ամեն մեկի կարծիքի վրա իսկապես դողում եմ, մանավանդ երբ որ խոսքը առողջ մարդու է վերաբերվում, որ փորձարեցին չվստահել ինձ, իմ տարածած նյութերին։ Իհարկե կարող եք չվստահել, ես դա չեմ անում, որպեսզի վստահեք կամ չվստահեք, այլ բարձրաձայնում եմ, ինչ կա, կամ փորձում եմ ներկայացնել։ Ուրեմն ասեմ հետևյալը, այն վիդեոն, որը որ տարածվում էր ժողովուրդ ջան, երևի թե առաջիններից մեկը հասել է ինձ, առաջիններից մեկը, դեռ չէր սկսվել լայնածավալ փոթորիկը, բայց իհարկե երկրաչափական պրոգրեսիայով աճելու միտում կար։ Ես դա մի անգամից զգացի, անգամ պատկերացնում էին հարցերը, որ հեսա ինձ գրվելու են, պատկերացնում էին, որ հեսա էլի կիսելու են ինձ հետ, ասեն ես ինչ ա, ու ես ստիպված եմ լինելու էլի խնդրել, որ մի կիսեք սենց բաներ, հետո կասենք ինչ ա, մի քիչ հանգստացեք, խախանդվեք, բայց զուգահեռ, իհարկե ինքս էլ անհանգստանալով այդ վիդեոյի վրա, ուղարկում եմ պետական որոշ մարդկանց, ասում եմ մի հատ հենց այս վիդեոն տեսեք, ես ինչ ա ու ինձ պատասխանեք, որովհետև ես էլ եմ ուզում հասկանամ դա ինչ ա, ես այն մարդկանցից չեմ, որ եթե ձեր չի տալիս ասեմ չէ, էսի սուտ ա, կամ եթե ձեռա տալիս ասեմ հա, էդի ճիշտ ա, չէ, ձեռ տալով չի, այլ եմ ասում ինչ վերաբերվում ա սահմաններին, դա առանձին մի հատ կարմիր գիծ ա, որը հատել չի կարելի։ Ես ուղարկում եմ համապատասխան տեղեր, ասում եմ մի հատ արագ ճշտեք սա, ասեք տեսնենք սա ինչ ա, ինձ պատասխանում են որոշ ժամանակ անց, որ սկզբում ասում են կարծես թե հիմիկվա չի, բայց հիմա ստուգումներ են ընթանում, կասենք, բայց այդ ասում ի՞նչ ա նշանակում կարծես թե հիմիկվա չի, ստուգեք ու ասեք, բայց զուգահեռ կապվում եմ իմ այս վերջերս իմ կյանքում ավելացած ընկերներից մեկին, մեկի հետ, Վարդենիսից, ուղարկում եմ վիդեոն, ասում եմ, խնդրում եմ Գարիկ ջան, առանց տարածելու, հանկարծ չտարածես այս վիդեոն, ուղղակի մի հատ ճշտի, ես ինչ ա, սկզբում իհարկե ասում չէ գնա ջան, Վարդենիսում սենց բան ոնց կարելի, ասում եմ Գարիկ ջան, ինձ 100% անոնց պետք չի իմանալ, ինձ 300%-ով ա պետք իմանալ, սա ինչ ա, ասում եմ լավ, բայց Վարդենիսում չի, ասում եմ ամեն դեպքում ճշտի, լավ, ինձ ժամանակ տուր, ժամուկ ես, ասեցի օքեյ։ Այդ ընթացքում հանկարծ տեսնում եմ, որ Facebook-ում դա երևի փորձում ա պնեն արագ հերքի, որպեսի խուճապային տրամադրություններ չառաջանան, Facebook-ում առաջանում ա հերքում, որ նման բան չի եղել Վարդենիսում, ասում եմ լավ, դե երևի արդեն ստուգեցին, դե կարիք չկա երևի ինձ անձնականով պատասխանեն, կտեսնեն, որ տեսել են, ու մեր պատգամավորներից մեկը, երկուսը արդեն դրա մասին խոսել են, դա էլ հանգիստ գցում եմ իմ էջում, որ մարդիկ տեսնեն, ծանոթանան, տարածվի, տեսնեն, մեկ էլ ինձ այդ իմ ընկերը, նամակագրությունը ամբողջը կա ինձ մոտ իհարկե, ուղարկում ա նամակ, որ գնել ասում ա, սա եղել ա, ոնց, որտեղ, ասում ա Վարդենիսում չի եղել, եղել ա Ջերմուկի կողմերը, այդ մարդիկ, ժողովուրդ ջան, ես այն մարդկանց եմ ասում, ովքեր որ սահմանամերձ գյուղերին ծանոթ են, շատ լավ կհասկանան իմ ասածը, մնացածը թող փորձեմ պատկերացնել, ընդհանրապես սահմանամերձ գյուղերում կյանքը մի փոքր այլ իրականության մեջ ա, եկեք միշտ երևանյան աչքերով սենց չնայենք էլի, ընդհանրապես ցանկացած տեղանքի մասին փորձենք տեղավորվել այդ մարդկանց սիտուացիայի մեջ, նոր պատկերացում կազմել, ասում ա սենց,
Ու ասում ա որ գնել 100% բանը մասում, անգամ կարամ ասեմ ումից եմ ճշտել, այդ պայն իմ հետ կրված ընկերներիցս ա, ով որ այդ պայ այս պայն այդ կողմերն ա, ինքն ա ասել որ հա, սենց սենց այդ խի ես գյուղի բանը բերեցի, նախ այն փորձերը որ փորձում են ստորացնել կարծես թե մեր զինվորներին, դա աշխարհի ամենադավաճանական քայլն ա որ անում են, ինքը ասում ա գնել ասում ա բայց զինվորները չեն այդ կողմերի, այդ կան ոստանչիներ, բաներ գործ են անում, բայց երբ որ այդ տարածներում գործ են անում, իրանք զինվորների հետ միշտ շփման մեջ են, այսինքն երբեմն օգտակար են լինում իրար, անգամ կարող է զինվորը մի բան հանգստանա, ինքը նստի իր, այսինքն կարելի ասել թե ոնց նկարագրեմ ախր, նո ինքն էլ է սահմաններին նայում, բայց ինքը այտենց ամբողջական ինչ որ լուրջ բաներ, պարտավորվածություններ չունի, բայց ամեն դեպքում այդտեղ է։ Ասում է Բոստանում սկզբում տենց է եղել, ոստանչիներն ասում է, բայց հիմա այդ մարդիկ իրաց տներն են, ես հասկանում եմ որ սիտուացիայի մասին է խոսքը, շատ արագ այս նույն նամակը ուղարկում եմ այնտեղը, որտեղ որ ամենասկզբում վիդեոն էի ուղարկել, ասում եմ մի հատ այս նամակը նայեք, ասեմ ավելին, ես այս տղային շատ ավելի շատ եմ հակված հավատալ այս պահին, քան ձեր ամբողջ պետական ստրուկտուրային, մի հատ ուսումնասիրեք նորմալ այդ ինչա, ու իմ մոտից արդեն ջնջում եմ պատգամավորին, որ շատ չտարածվի, որովհետև զգում եմ որ ինչ-որ իրարամերժ բաներ ա տեղի ունենալու, իմ ընկերներից գրում են որ ա գնել այդ չենք վստահում, ես ասում նեղվում եմ, բայց ամեն դեպքում լավ, ես մի կողմնա հարցի, ես ասեմ դրա հետևանքները, նմանատիպ բաների հետևանքները որոնք են, մի խոսքով ու մեկ էլ նայում եմ որ բնան արած երկրորդ քայլը, բոլորիս արդեն քաչ այդ, ինչի արդյունքում սկսվեց մի այլանդակ պատմություն, ու երևի գիշերը միջև 4-ը աշխատել եմ այդ թեմաների մեջ, ուրեմն տեսեք ժողովուրդ ջան, ես ինչ խաղեր, ես ինչ տրյուկեր ըստ իս, ու ես դա փորձել եմ փոխանցել, որպեսզի բոլորը դա հասկանան, նաև պետական կառույցներում, ուրեմն սրանք քանի որ տեսնում են որ ժողովուրդը սկսում է մոբիլիզացվել իսկապես պաշտոնական լուրերի շուրջ, ու իրենց ամեն տեսանյութ չի որ ունենում է դիտումներ կամ արդյունքը ապահովում, իրանց ցանկացած արդյունքը, ու պաշտոնականը սկսում է արդեն իր ռեյտինգը բարձրացնել, սկսում է վերականգնվել հավատքը, սրանք այս փուլում փորձում են բոլոր հնարավոր միջոցներով պաշտոնականի վրա շոխ գցել, ինչի արդյունքում ժողովուրդ ջան դուք սկսելու եք չհավատալ ոչ նրանց, ոչ պաշտոնականին, ու սկսվելու է իրանց երազած քաոսը, որտեղ որ դե քաոսը կառավարողներին արդեն շատ լավ գիտեք, կամ ումա ձեր տալիս քաոսը դա էլ լավ գիտեք, նրանք դա նոյեմբերի 9-ից անընդհատ անում են, անընդհատ ուզում են վերածեն քաոսի, իսկ մենք պիտի փոխարենա ամուր կանգնած մնանք, չտրվենք դրան, որովհետև դա կնշանակի որ արդեն վերջ, մենք պատկանում ենք իրանց, ինչ ուզենք անենք, սա էլ մի կողմ, սա ինչ վերաբերվում էր այս պատմությանը, ու եթե իմ հետ ընկերները ովքեր որ, բայց ես այդ պահին չէի կարող այդ լարված իմ անելիքների մեջ մի հատ էլ իրանց առանձին գրել որ տեսեք սենց սենց բաներ կա, ժամանակը չի երիկում, ես լարված աշխատում եմ, ու իմի ջայլոց ժողովուրդ ջան ասեմ որ դուք էլ պիտի ինձ օգնեք էլի, գոնե այս թեմաները ըմբռնելով ու ավելորդ հարցեր, ավելորդ բաներից մի քիչ այս կողմ կանք, արդեն սկսենք ինքնուրույն էլ դալ, որովհետև ինչ է ստացվում մենակով, ուղղակի ես էլ ունեմ իմ կյանքն ու կենցաղը, դուք ինքներդ էլ կարող եք գտնել ձեր համար հասկանալ որ ախր որը որի հետ ա, փորձել այդ մազեիկաները հավաքել, սկզբում բարդ կստացվի կամ չի ստացվի, բայց հավատացեք քիչ-քիչ կստացվի, որովհետև ես իմ կենցաղից կտրվում եմ,
իմ ես էլ ունեմ, չէ՞, իմ հազար ու մի տեսակ հարցերը։ Ի վերջո ունեմ բուլդոզերի հարցը, որը մինչև հիմա չեմ հասնում, ուղղակի ֆիզիկապես չեմ կարող կիսվեմ։ Արդեն առաջ գցեմ, փորձեմ առաջ գցեմ գործողությունները, որովհետև պիտի կազմակերպվի, չաստից մասնագետ կա, միասին գնանք, տեսնենք, գնումը անենք, ցարքենք դա նվիրատվություն թղթերով բոլորիս կողմից, ու այդ որպեսի հարկ տուրք եւ այլն չլինի, ու նվիրատվությունը լինի ՊՆ-ի անունով գնականն իր տեղը։ Սա երկար աշխատանք է, որը պիտի կենտրոնանաս դրան։ Ես ոնց ես, չէ, սիրով ցավները տանեմ, սիրով պատրաստ եմ ծառայել ձեզ, բայց մի քիչ ավելի բարդ բաների շուրջ, էլի ոչ նմանատիպ բաների շուրջ։ Խնդրում եմ ձեզ։ Հետո իհարկե տարածվում է այն թղթերը, որոնց մասին այսօր ազգային ժողովում քննարկվում էր։ Ուրեմն, այսօրվա ազգային ժողովում քննարկվածը, ժողովուրդ ջան, որպեսի հասկանալի լինի, ես էլ քաղաքական տերմիններ կան, որ ես ինքս էլ չեմ հասկանում, ու հասարակ, մեր պես հասարակ շատ մարդիկ շատ բառեր չհասկանալու պատճառով սիտուացիան էլ չեն ըմբռնում։ Ուրեմն, այսօր վանը կոչվում է կեղծ օրակարգ։ Այսինքն, այսօր ազգային ժողովը կարող էր աշխատել իսկական նպատակային իր գծած սցենարով ու լիներ ավելի արդյունավետ, բայց նման թեման եկավ մեր բոլորի շնորհիվ, մտավ ազգային ժողով, ու այսօր այս ժամանակը տրամադրվեց դրա մասին խոսելու։ Սա կոչվում է կեղծ օրակարգ, այսինքն ինքը ճիշտ գծի տակ չի, ինքը կեղծ է, կեղծ առաջացած թեմա է, որով որ խոչընդոտվում է ազգային ժողովի բնականոն աշխատանքը, հասկացաք, ու կեղծ օրակարգի հովանավորը Միշիկն է, ախր դա ընդհանրապես ամոթ է, ժողովուրդ ջան, այդ մեկ արդեն չի կարելի։ Միշիկը քցել է, որ Նիկոլը հող է տալիս, ու դուք ասում եք, ընկել եք բաների մեջ արդեն, այ տեսնում եք, որ դուք արդեն այն սկզբի ժամանակները, որ ասում էի մի նայեք այդ կանալները, ասում եք, դե մենք գիտենք, որ սենց չի, մենք նայում ենք, ոչինչ, այսօր արդեն սկսում է ինքը իր կոնկրետ արդյունքը ցույց տալ հենց ձեզ, հենց ձեզ։ Այ իմ նախորդ եթերից բերածս խոսքերը հիմա կարող եմ նորից օրինակ բերել։ Երբ որ տարածվում է կես լուրը, դու նայում ես, անգամ եթե չվերաբերվես ոչ մի կերպ, միևնույնն է, գոյություն ունի տեսողական հիշողություն, գոյություն ունի մկանային հիշողություն, հասկանում եք, ու ինչի ամենաշատ այս գիշերը տարածվում, դե հայտնի պատճառով դրսերն էլ նայեն, ու հետո գիշերը մարդը գտնվում է ոչ լիարժեք ֆիզիկական արթուն վիճակում, մի փոքր իրականությունից կտրված արդեն, ինքը չի նայում մեքենայից, իր ուշացույցը չի շեղվում, հասկանում եք, ինքը ինչ որ սիգնալ, ես չգիտեմ, սենց բաների մեջ իր օրգանիզմը արդեն փորձում է հանգստանա, ռելաքսի ենթար, ու այդտեղ արդեն մտնում է այս տերորը, մեկ իրականությունից կտրված, փակված ենք լինում մեր տան սենյակում, ու իհարկե դա սկսում է ազդել, անգամ նյարդայնացնելու տեսքով, այն որ ուզենաս ամբողջը ասես ռատներդ քաշեք, սուտ եք ասում, մեկա, եթե մենք նայում ենք մինչև վերջ այդ սուտը, ինքը 99% կարահելնի, 1% մնա մեր տեսողական հիշողության մեջ, մեր մկանային հիշողության մեջ, մեր մտավոր հիշողության մեջ, մտքային։ Երկրորդ անգամ որ նայեք, 1% էլ կավելանա, կգումարվի ձեր մեջ, ներսում, մտքի մեջ, կգումարվի այն նախորդի տեսածի հիշողությունը, ու այսպես կգա մի օր, որ դուք կնստեք, կասեք, մի րոպե, էսի մեր Նիկոլը, էսի այն Միշիկը, ում որ գիտենք, որ սուտա, արա, բայց ախպեր, կարող է ճիշտ ասում, այսպես բաներ, այ հենց այդպես են ենթարկվում մասսայական գիպնոզին, լրատվական տերորին։ Դրա համար այդ պատճառով խնդրում եմ ձեզ, ձեր մոտից անջատեք այդ ալիքները, մի նայեք,
թեկուս հաճույքի համար, թեկուս կներեք արտահայտչանս кайֆ բռնելու համար մի նայեմ։ Ես կնայեմ, ձեզ կասեմ, որովհետև ես գիտեմ ինչքանին ենթարկվեմ, ինչքանին չէ։ Ինչ գիպնոզների ենթարկվեմ, ինչ չէ, ես դրա մեջ 20 տարի եմ աշխատում։ Գումարած բացի աշխատանքից միշտ ուսումնասիրել եմ դա, նաև ամբողջ աշխարհում, թե ինչ է Իրանից դա ներկայացնում։ Այսինքն, եթե մենք օրինակ գտնվում ենք Ռուսաստանի ազդեցության երկրում, շատ թեմաներ, որ կապված է Ռուսաստանի հետ, մենք հակված ենք կարծել, որ Ռուսաստանն է ճիշտ։ Այսինքն, օրինակ, սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը, եթե մեր մոտ գալիս է այս կողմից ալիքը, մենք հակված ենք հավատալ, որ Ռուսաստանը ճիշտ է անում, Ուկրաինան սխալվում է, բայց եթե մենք գտնվենք ուկրաինական ազդեցության լրատվականի վրա, մենք հակառակը կմտա, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ու այսպես հիմա մեր երկրի ներսում այսպես բաժան վիճակը, սրանք անընդհատ փորձում են ճնշում գործադրել հայտնի նպատակների համար, հայտնի նպատակները իրականացնելու համար, այստեղ միշտ չի, որ արդյունավետ կարագործի, որովհետև այստեղ բանակ չի աշխատում նպատակային գաղափարով, որ սրանց պիտի միշտ մերժել, այստեղ հանրությունն է, հանրությունը մենք բոլորս ենք, իսկ սրանք աշխատում են հենց այդ, դրա համար պետք է ուղղակի իսկապես մենք մեր մեջ միակ հարցնանք, մենք մեր արածին ու ասածին, ամեն մեկս մենք մեր ասածին ու արածին հավատում ենք, թե չէ, ես կամ բան։ Գիշերը սկսվեց հաջորդ փուլը տերորի, այդ թղթերը հրապարակելուց արդեն իհարկե ծիծաղելի էր անձամբ ինձ համար, ինչ ա նշանակում 4 տող բան ցույց տալով ռուսերենով, ծեվեջով ու Նիկոլո հողա տալիս, լավ, եթե հողա տալիս, բխի ամբողջը ցույց չի տվեցվում, տենակ որ հողերը, որտեղ, ինչ, կարող ա ուզում ենք գնանք պաշտպանենք այդ հողերը, չէ, կարող ան որն է, իմանանք որտեղ ա գնանք, բայց չի ասում, այստեղ ինձ համար հասկանա, ոնց որ վիդեո տարբերակի դեպքում, առաջին կեսը ցույց տվին, երկու ժամանոց վիդեոից ցույց են տվել 3 րոպեն, երկու ժամանոց վիդեոյ ա դա, ժողովուրդ, գոնե տեղյակ եք դա, ու իհարկե հիմա այդ երկու ժամանոց վիդեոն չի տեղադրվելու համացանց, որպեսզի դուք տեսնեք ամբողջը, նույնպես անվտանգային խնդիրներից ելնելով, ասեմ ավելին, եթե անգամ դրվի, ադրբեջանցիները իրանց մեջ այդպես չեն տարածի, որովհետև իրանք չեն գտնվում հետ պատերազմյան դեպրեսիոն վիճակի մեջ, իրանք կծիծաղ են դրա վրա, իսկ մենք չենք ծիծաղում, մենք լարվում ենք, որովհետև մենք դեպրեսիայի մեջ ենք այս պահին, հետ պատերազմյան դեպրեսիայի ասա կոչվում, դրա համար ուղղակի հանգիստ մի հատ նայեք հայելու մեջ, ասեք ես իմ արածին հավատում եմ, թե չեմ հավատում, հավատում եմ, վսյո, ուրեմն նպատակային ես ես կողմ, մինչև ես ամեն ինչը անցողի կա, կանցնի, բայց ես ամեն ինչը մենք պիտի ապրենք, այսպես թե այնպես, ժողովուրդը, սա պիտի ապրենք, սա չի կարա կտրվի դուրս գա, գա մի անգամից այն վիճակը, երբ որ սա անցած է, ոչ, սա գեմ, ու սա մենք պիտի ապրենք, ոնց կապրենք, ոնց կանցնենք սա, ապագայի հետևանքները, ապագայում ինչ որ լինի, կլինի մեր այս ապրածի հետևանքների արդյունքում, հասկանում եք խոսքը ինչի մասին է։ Այդ ալիքները Գոհար ջան չեն հանելու, գոնե հիմա հաստատ չեն հանելու, որովհետև իրենք ունեն իրավաբաններ, ովքեր որ օրենքի սողանցքներով, իրանց սարքած օրենքների սողանցքներով ցույց են տալիս ոնց տարածվի, հասկանում եք, եթե դու գնաս հիմա Իրան, ուզենաս անջատես, դաժե եթե գտնես տեղը, ուզենաս անջատես իրան, ինք ասելով մի րոպե, բայց ես բան եմ լսել, ասում եմ, լսելու իրավունք ունեմ, ասելու իրավունք ունեմ, վերցիր տարար, մի ժամ հետո բաց ես թողնելու, ու իրանք ինքցելու են հիմա, լասեն, ահա, տեսակ, բռնին թողին,
ու հերթական հոգեբանական ծանր վիճակն առաջանում։ Դրանք արգելելու համար լուրջ ու երկար պրոցեսներ օրենքի դաշտում, օրենքներ պիտի լինեն, ստեղծվեն, քննարկվեն, այդ օրենքները փորձարկվեն, ամրացվեն, որի արդյունքում նոր մի օր մենք կունենանք դա։ Հիմա դա չի կարա լինի։ Մենք մինչև այսօր չենք ունեցել, որովհետև մինչև այսօր, մինչև հեղափոխությունը Հայաստանի ոչ մի ընդդիմություն անձնական հերոստատեսություն չի ունեցել։ Ես չեմ խոսում հերոստատեսություններ, հասկանում եք, բոլորը պատկանել է իշխանությանը, իշխանությունը բռնազավթողներին, ովքեր որ հիմա իրանց հրճակել են ընդդիմություն ու այդ հերոստատեսություններն ունեն։ Հասկացա՞ք։ Բայց ախր տրամաբանելը պետք է, կամ գիշերները փորձեք այս երեկոյան կողմերը փորձեք այս զբաղմուն գտնել։ Միայնույնը հավատացեք, եթե լինի իսկապես շատ ծանր բարդ իրավիճակ, դուք դա իմանալու եք հենց նույն հեռուստատեսությունից, հանրային առաջին հեռուստատեսությունից, ինչ որ մի շատ կարևոր պաշտոնյայի ասելով։ Իրականում տենց եք դուք իմանալու, պատերազմ սկսվեց, պատերազմ չսկսվեց, հողեր տվեցին, հողեր չտվեցին, սրանք դուք իմանալու եք, շատ կարևոր պաշտոնյայի բերանից հանրային հեռուստատեսությունը, ոչ մեկից, ոչ ոք ուրիշ, սա ձեզ չի ասելու։ Խնդրեմ այս ընթացքում ինձ չզանգել, որևէ անգամ ասեմ, ախր ո՞նց է ձեզ տվում, հիմա ես պիտի թողնեմ եթերը, մարդկանց ասեմ սպասեք, պատասխանը։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին է խոսքը, ժողովուրդը։ Իսկ իրականում ինչ էր այս թուղթը։ Այս թուղթը մի բանի մասին է։ Մենք ու Ադրբեջանը սահման պիտի ունենան, թե չէ։ Սա դրա մասին է։ Ինչպիսին, ոնց, բա դրանք արդեն նոր հաջորդ փուլում պրոցեսներն են, որոնք բաց քննարկումներ կարան լինեն, բայց հիմի հարցը ընդամենը, մենք այսօր որ ասում ենք թուրքը մտել է մեր սահման, որ մեկը հարցն է ասել, բա սահմանը որտեղ է, որ ես էլ մտել եմ, ինչ ես ասելու։ Ասելու ես պապիս ասելա, որ այնտեղ է եղել։ Այսինքն պապին էլ ասելա, որ ստեղ է եղել։ Հասկանում եք։ Սահման պիտի ունենանք, թե չէ։ Չիմանանք որտեղից սկսած ինչն ենք պահում։ Դրա մասին է այդ թուղթը։ Այսինքն սա տանում է մեզ, ես ընդհանրապես գիտեք ժողովուրդ ջան, խաղաղություն բառը ես ինձ համար ինքը ինչ որ թույլ բառը, իհարկե շատերի երազանքը կարա լինի, ես հակված եմ ավելի հաղթական խաղաղություն բառը օգտագործել, բայց դա երկարատև խաղաղության բանով է, արդյունքում է լինում։ Դու պիտի երկարատև խաղաղ իրավիճակ քո պետությունում ունենաս, որպեսզի պետությունդ կարողանաս ոտքի կանգնացնես ու արդեն քիչ-քիչ արտաքին քաղաքականության դիվանագետների միջոցով սկսես քո երկիրը ավելի ու ավելի ամրացնել։ Կլինեն պատերազմներ, արդեն հանգիստ պատերազմ, ասած դա եկեք ասեմ, սա ցայլ է դանդուրը։ Հասկանում եք։ Խոսքը սրա մասին է։ Հիմա մենք որպեսզի ունենանք խաղաղություն, մենք պիտի ունենանք որտից է սկսում մեր սահմանը, այդ որտեղ պիտի լինի այդ խաղաղությունը։ Ինչին որ փորձում են խանգարել, այս սրանք հիմա ինձ էլի կասեն, որ ես նստած իրանց փնովում եմ, սրանց պաշտպանում, ախր իրականությունն է դա, որ մի հայրենասերն է իր ժողովրդին հաղորդում, նվիրում քաոսային իրավիճակ, ոչ որ մի հայրենասեր ուժն է դրդում իր ժողովրդին պատերազմի հետ պատերազմի անտավյալ սիտուացիայում այս դաշնակից թուրքերի մեջ, այդ որ մի հայրենասերն է դրդում դրա, գնում դրա, այն էլ կոչանում գնալ դատարձերով դուխով է թալ, էլի բանի Սամվել
Baba yani asas duhov otis sens vertolyot enk brnelu esa kam istribits el eli. Tes chi linu. Asenk inchkan maramasnenk, tesek. Hima piti lini khaut. Asenk gitek Evropayum inch en yerkernere etkan zargatsats. Vorovetev verjin ankam patras teselen 41-ից 5 tveri hamashkharayin paterazma. Մենք տեսել ենք ավելին։ Իսկ վերջին 30 տարին ընդհանրապես ամեն օր ենք լսել դրա մասին։ Ինչի մասին է խոսքը։ Ասում եմ 30 բան 20 քանի 20 տարի խաղաղ ենք եղել։ Ինչո՞վ ես խաղաղ, բա որ խաղաղ ես եղել, ի՞նչ ես զարգացել։ Էս սա, ուրեմն սա մի հատ բան ասեմ, ժողովուրդ ջան, ասում եմ Մենք մեկ համակմեն ասում են Լևոնի վաղ տեսակ այսքան վատ էր, Քոչարյանի վաղ մի քիչ արդեն լավ էր, դե Սերժի վաղ վատ։ Հիմա մի հատ օրինակ բերեմ։ Եթե այսօր մենք մի հատ sense սեղանիկ բոլորիս հասկանալի հին բառ օգտագործեմ՝ դախլ, դնենք մի շատ լավ տեղ, սկսենք ու մենք էլ լինենք մի քիչ բիզնեսմենի հոգեբանությամբ, սկսենք առևտուր անել, որոշ ժամանակ հետո ինքնաբերաբար այս դախլը վերածվելու է բուտկայի, Բուտկան խանութի, խանութը սուպերմարկետի, սուպերմարկետը գիպերմարկետի, հասկանում եք։ Այսինքն այո, Հայաստանում եղել են ծանր օրեր, հետո իրանք աշխատում է ժողովուրդը, էկոնոմիկան, մեխանիզմը աշխատում է, հետո գարիս հայտնում է այս վիճակը, ոչ ոք մեզ դա չի նվիրել։ Անձամբ իմ հորը ոչ ոք աշխատանք չի նվիրել, ոչ ոք գումար չի նվիրել։ Ոժոք պաշտոն չի նվիրել։ Իմերը օրնի բուն աշխատելա, ես ինչքան կարողացել եմ, ես իմ 10 տարեկան, 11, 12 տարեկան օգնել եմ, բայց դե մի քիչ ծույլ է, ճիշտ ասած ամեն օր չէր, որ բայց ինչքան կարողացել եմ օգնել եմ, չնայած որ այդ տարիքում ես ինքս նույնպես ձեռքս արկղը բռնած Բոլորին հայտնի Բանգլադեշի յարմարկում մարոժնի, մարոժնի գորալով ֆռում է մարոժնի էի վաճառում։ Փորձում եմ ինչ-որ բան անել իմ խոսքով։ Ու եթե ինձ որ մոտ մի օր ստացվեր մեծ հիմնարկություն, դա չի լինելու ինչ-որ մեկը տվել, դինելու որ ես իմ քրտինքով ասա։ Նույնը սա է։ Եթե մենք կարողանում ենք ապահովել այդ խաղաղ վիճակը, մենք գնալով զարգանալու ենք։ Ճիշտ կառավարման, սրտացավ կառավարման, հայրանվեր կառավարման արդյունքում արագ տեմպերով ենք զարգանալու։ Սա հիմա մենք ուզում ենք դա, թե չէ։ Հետո մեզ ասում, դուք գիտեք, որ այս 2-3 օրը Պատերազմը, լայնածավալ պատերազմը մազից կախված է եղել, ժողովուրդ ջան։ Այ հենց նույն ձեր անմեղ հարցադրումների շնորհիվ։ Անմեղ, այն որ ես ախպեր անհանգստանում եմ, մետ կասես ես ինչա։ Չէ, չեմ ասում մի հարցրեք, բայց մի տարածեք ու մի տրվեք խուճապի մի անգամից, ես ինչա։ Վայ, տենց չէ, եթե կա հարց, հանգիստ տվեք։ Փորձենք միասին ճշտել։ Բայց լայնածավալ պատերազմը Հայաստանում, որի արդյունքում շատ հնարավոր է նաև այո շատ բաներ կորցնենք, որովհետև ոնց հասկանում ենք, մեր թշնամու դաշնակիցը լավ է աշխատում, մազից է կախված եղել, մազից, շատ բարակ ու նուրբ մազից, որը որ այսպես Համին տանում բերում էր ու ամեն վարկյան կարար պոկվեր։ Ինչին որ նպաստում էին, այս ներսի 5-րդ շարասյուն կոչեցյալները, ներսի թշնամիները, ներսի թուրքերը, ովքեր որ անընդհատ փորձում էին տանեին էսկալացիայի, փորձում էին տանեին պրովոկացիաների
Անկամ էսօր այդ ամբողջ նիստից հետո ազգային ժողովի Սոֆիա Հովսեփյան անուն ազգանունով պատգամավոր ու հին ով գիշերը միտինգ էր անում հրապարակում ու հեսա դրանք անդրադառնամ իրաց տեքստով նվաստացնում է մեր հայ զինվորին Էդ ինչ խեղճ վիճակում են, էդ ինչ է, չէ ցավալի տեսարաններ է Բայց դու որ լքեցիր իմ քայլը, մտածեցիր թե հեսա բանա լինում, մինչև կտեղավորվես երևի Հիմա որոշել ես որպես պատգամավոր ուհի ազգային ժողովի ամբիոնից նման բան խոսել Ու ասել թե ինչի 5-6 ամսվա մեջ արագ չի կահավորվել մեր առաջնագիծը կահավորված է այնքան ինչքան կահավորված է Ու Սոֆիա Հովսեփյան մենք հանրությունով դրամահավաք ենք անում օգտակար լինելու մեր երկրին տեխնիկա ենք ուզում առնենք մեր կողմից նվիրենք որ մի փոքր տեմպը ավելանա կոգնեք այսքանից միջից ոնց նայում ենք դուք եք մենակ աշխատում եթե կարելի է ձեր արած աշխատանք որակել եթե կարելի է զինվորին նվաստացնող արտահայտություններ ազգային ժողովի համար մեկ ամբիոնից համարել աշխատանք Դե Գորգիսյանը փրտեց։ Գորգի, ես լուրջը բացում ես ուշադիր չեմ եղել շատ այդ տղային։ Ես վերջերս ինձ բացում եմ երևի դրական էմոցիաների մի հատ կապյուրը ինքնա դարձել։ Եկան ես բան հարցերա տալիս։ Չէ, խիստ հարցադրումները լավն են։ Օրինակ, անկեղծության համար ասեմ, որ չստացվի, բան անկեղծության համար ասեմ։ Մարուկյանը, երբ որ խոսում էր, Էդմոն Մարուկյանը մի արտահայտություն արեց որ բոմբ թույն ես երկու ձեռով դրա կողմնակիցն եմ անգամ դրա մասին ես էլ մի քանի օր առաջ խոսացել ասել եմ դոլի 3 օր առաջի օրս էլ արդեն օրերը խառնում եմ մոտ էլի գեր հոգնածությունից որ ասած որ Սյունիքի մարզը սյունեցիներին չէ որ Սյունիքի մարզի անվտանգություն չէ դա Հայաստանի սահմանի անվտանգության հարցը Վարդենիսի մարզի անվտանգության հարց է, դի Հայաստանի անվտանգության հարց։ Այստեղ երկու ձեռքով համաձայն են իհարկե։ Այս տրամաբանության մեջ շարունակեք։ Իսկապես մեկ-մեկ լավ հարցադրումներ երբեմն հնչել են կամ հնչում են ազգային ժողովին ընդդիմադիր ուժերի կողմից։ Որը ուզում ես լսես, հասկանաս իսկապես։ Դա օգտակար, տենց արեք։ Մի ուրիշ ձև մի արեք ուրիշ ձև ներվայնացնում եք ու սա իմիջիալոց ձեր համար եմ ասում օրինակ ես այսօր ցերեկը մտածում էի որ երևակայորեն պատկերացնում էի ապագա ազգային ժողովը ընտրություններից հետո բավականին առողջ ուժերի այդ թվում նոր լուրջ հայտ ներկայացած ուժերի ներկայությամբ թե ընդդիմադիր թե իշխանական թույն պատկերացնում եի թե ինչ արագ էս երկիրը ոտքի կկանգնի բայց ինչ են անում լրատվական բլոկները ու էս տերորի արդյունքում էլ ստիպում են մենք էլ մտնենք այդ խաղի մեջ բևեռացնում ենք ժողովրդին որ դու կամ ես կողմ ես կամ ենք կողմ ես չէ այնտեղ կան այլ ուժեր են լսեք բոլորին հեսա քարոզ արշավը կսկսվի լսեք բոլորին Հետո ստոր արարածները կարող են փող վերցնել ընտրել այլոց թքած ունենան այս ամեն ինչի վրա Մաքուր մարդիկ միևնույն է անեն իրենց ընտրությունը անգամ եթե դարձյալ կընտրի նրանց այս դեպքում չեմ ես ոչ չեմ ասում ով նրանց ընտրի վատ մարդա չէ մարդը կարա ունենա այդ կողմնորոշումը այդ տենց է պատկերացնում դու չես կարա իրան պարտադրես դիպես բայց փողով Ոչ մեկի ընտրությանը ոչ ոք չպետք է գնա։ Կամ
Եթե գնում եք, ուրեմն իմացեք, որ այս նախորդ ասածը նվիրում եմ ձեզ։ Ու ասել եմ, բացատրել եմ, թե ինչի համար։ Հիմա վերադառնանք հրապարակ։ Գիշերը հրապարակում փորձեցին միտինգ անել։ Ըստ Նիկոլ Փաշինյանը 7 գյուղ տալիս է թուրքերին։ Գրառում արեցի։ Ես ինչ իմանամ, գիշերվա 4-ն է։ Ես Նիկոլի հեռախոսի համարը չունեմ, զանգեմ, հարցնեմ, ասում ավելի քան տալիս ես, ինքնին ասի, չի, ասում դա, կամ ասի, հա, ասեմ, օ։ Մարդիկ են միտինգ են անում։ Ասում են 7-ը գյուղ տալիս է թուրքին։ Հենց հիմա, հելեք ժողովուրդ քնից։ Գերում եմ, ասում եմ 7 գյուղերի անունները կասեք, կարող եք գան։ Չէ։ Մի հատ գրառում տեսա, գրած էր կութը շորժան ու էլի հարակից գյուղեր։ Չէ, տենց չի լինում, ախպեր։ Կամ դու 7 գյուղերի անունները ասա, կամ եթե վստահես կոնկրետ կութի ու շորժայի վրա, ասա կութին ու շորժան, երկու գյուղ, ասիկա դու ինձ մաքուր ինֆորմացիա տուր, որ ես քեզ վստահեմ, ինձ մոտ կասկածը չառաջանամ, ու ասում ախպեր, ես մարդը կարող չիշտ ասում, կամ ես հենց մի տեղերից միջից հենն եմ գնամ, հասնեմ ընդդեմ ու ասեմ հլը դավա եկեք պատասխանեք հլը։ Դա սկիզբ պրատ բաներ չեն։ Ու բնականաբար արդեն պարզ հասկացվում է, որ սուտ է, չկա տես բան։ Պիտի էլի համբերենք, մինչև լույսը բացվի, իսկ մինչև լույսը բացվելը պիտի էլի նամակների պատասխանենք, ասենք հանգստություն պահպանեք ժողովուրդին, տենանք լույսը բացվի ինչա լինում։ Ու իհարկե առավոտը ժամը 9-ի կողմերը ես դարձյալ զանգում եմ Վարդենիս իմ ընկերոջը, այսինքն ինքնա զանգում ինձ, տեսնում է, որ ես գիշերը 3-ին իրան զանգած եմ եղել 4-ին, առավոտ շուտ ինձ զանգում է, գնել ջան, ի՞նչ է եղել, գիշերը զանգած էր եղել, անհանգստացած։ Որ ասում եմ, ախպեր, սենց բան են ասում, ինձ պետք է իմանամ, կարող է, մարդ ես, կարող է պուճուր բանն են մեծ բան սարքում, բայց այդ պուճուր բանը պետք է իմանամ գոնե։ Ախպեր, չկա, ասում եմ, չէ, դու նոր ես զարթնեք, կարող չլինի, արի մի ժամի զանգի ինձ։ Լավ, գնում այս խեղճ տղեն, ով իմիջայլով մասնակցել է պատերազմին առաջին օրվանից վերջին օրը, ու ինքն էլ մինչև այսօր հանգիստ քունդ դադար չունի իր տեսածների ձեռը, գալիս է զանգում, ասում է գնել ջան, ինչ որ անկապ խոսակցություններ են, դու պիտի պատասխանես, դու ես Երևանտեղ, հասկանում եմ։ Հիմա անցնենք առաջ, ժողովուրդ ջան, ես ինչ վերաբերվում իր այս երկու օրը, ինչեր էր տեղի ունենում, ուր էին հասել արդեն սրանք։ Հա, հետո, նայեք ինչն է, կներեք, էլի ժողովուրդ ջան, ծխեմ ձեր թույլ տվույցը։ Սրանք սկսում էին նեղվել, խիմերոնք չեն կրակում։ Չէ, ասեմ, սենց որ ավելի ճիշտ են, չի։ Արդեն իմ ծանոթներից էլ, իմ հարազատ, իմ սիրելի մարդկանց է գրում, ասում են գնել, իսկ իսկապես խիչ են կրակում։ Ասում եմ ախպեր, որովհետև, ու բացատրում եմ սիտուացիան։ Ընկալում են։ Եվ սրանք են ասում խիչ են կրակում, իրենց որ բացատրում են, իրենք ոչ մի բան չեն ընկալում, ասում են դու զոմբի ես։ Ասում օքեյ, դու զոմբի ես, որ խնդրեմ, քո այդ անպային բարձրությունից, այդ սրբագույն ձայնային ելևէջներով աղաչում եմ, կասես հիմա որ մերոնք կրակում են, սկսվում է պատերազմ, դու ինչ ես անում։ Ես գնում եմ, մանավանդ որ կան մուլատով, ասում եմ բխիս դու ունը նստած, էլի գնա։ Ասում եմ ախպեր, ինձ ես ուղարկում, ընդե դու ունը նստած, դու ով ես ինձ ուղարկում, եթե ես ընդեղ պետք լինեմ, դրա մասին ռազմական իրադարձություն հայտարարելուց հետո ի վարչապետը ելույթ կունենա,
Կասի որ սենց վիճակը ես կերնեմ կգնամ ոչ որ գնացել եմ դու ով ես Դա ես նկարը նայում ես կոպես տղայա այսպես ախպեր դու որտեղ ես այդտեղ ես դու պետք եմ գամ հասնեմ ցավը տանեմ Մենակ ախպորպես խնդրում եմ գիշերվա 3-ն է մուրադ մի հավի վրես հա Որ պատերազմ ա սկսում դու թիկունքում սենց ես քեզ պահում Որ պատերազմ ա սկսում դուք ձեզ թիկունքում պահում եք նենց ոնց որ 44 օրյա պատերազմի ժամանակ Ասենք Կայս, դուք ինչ եք ծխում Ես թափուկ նոյ եմ ծխում դուք ինչ եք ծխում Հարցս տալիս դա վիրավորվում են մի դու գիտես դու գնացել դավաճանի որ ախպեր ասում եմ օքեյ դավաճանա կարծիքը տենցնա խնդրում եմ թող տենցը մնա չփոխես հանգարսկով կարծիքը աղաչում եմ բայց ախպերական ինձ են բացատրի խիա դավաճան հասկնամ ախպեր ես չեմ ուզում իմ կյանքում դավաճանին այլ բան տված լինեմ գնահատական խնդրում եմ բացատրեք մի հատ կարող ես չեմ հասկանում ցավները տանեմ Ինչ իմանամ։ Մտա ասեք, ես էլ եմ ուզում հասկանամ, խի եմ սենց մտածում։ Ինչ ա եղել։ Ինչ կա։ Ասում եք հողերը տվեք, ա տվեց թախ թերով սենց դափորներով դնում, ասում եք դուք տվել եք արա, տված եք եղել սա։ Դուք մեզ խափել եք ու այս պատերազմը դրա նախերգանքն էր։ Խափել եք հերիք չի, նավսյակի մեզ չեք էլ զինել, մեզ տկլոր եք թողել դրանց դեմը հետագայում։ Դուք սենց ապագա եք պատկերացրել ձեր ամբողջ տարիների տասնամյակների կառավարման արդյունքում Ասում եմ իրանես պաշտպանվար ասում ախպեր չէ բան եմ քեզ ասում ասա իմ ձեռիխ ձենքը ախպերական խնդրում եմ ինձ ասեք խիեր 1969 թվի ձեք ինձանից 10 տարի մեծ ես 79 թիվ եմ հետո դուք ով եք խոսում ձենքից որ կներեք կարելի է ձեզ վերցնել եւ գնալ հիմա խրամատում նստել խոսքի խիեր տենց Բա խիա ստացվել նենց, որ ես 3 տարում շատ արագարակ ահագին բաներ էր լսվում, էդ ինչ էր տեղի ունեցե, նույն երկիրը, չէ՞։ Ու իմա հելել ասում եք 6 ամսվա մեջ խիտ չի կահավորվել, ինչը չի կահավորվել, արա։ Գիտեք ինչ ա նշանակում ձմեռ այդ կողմերում, ով չգիտի, սիրով պատրաստ եմ ախպեր, եկեք ես տարի նոր տարին գնանք, Կրաստիում նշենք, Վարդենիսում նշենք, Իշնենք այդ Ջերմուկի կողմից է բանով իշնենք։ Այդտեղ նշենք։ Իմիջայլեց ես ասեմ։ Ինձ իմ շատ լավ ընկերներից մեկը դարձյալ, արա ես ափսոս եմ ես հեռախոսը չվերցրեցի, որպեսզի ձեզ դուք հնարավորություն ունենաք լսելու թե ինչ զապիսներ այն ուղարկել։ Կապված երկրորդ բանական խնդրում եմ, եկեք հիմա չխոսան դա։ Եվ ինչ ա նշանակում երբ որ կամանձիր պալկան ինչ որ մեկական ա Իսկ կարող ա իսկապես դավաճանություն ա երբ որ երկրի ղեկավարը ասում ա բանակը քաղաքական թեմաների մեջ պիտի չլինի ասենք ինչ դավաճանական հայտարարություն ա անում բացի հայտարարությունն էլ ամեն ինչ անում ա որ այո տենց լինի ինչ ա տեղի ունենում վատ բան ա դավաճան ա բայց դավաճան չի են կամանձիր պալկան Ով որ չաստում զինվորների վրա արհեստական ծարաբերվածություններ դնում, արհեստական խնդիրներ առաջացնում, դժգոհություններ առաջացնում ու ինքը ֆուլ Քոչարյանական է։ Այսի հայրենասիրության դրսևորում ախպեր։ Երբ որ ձմեռը նույն Վարդենիսում ասում են պալատկեքը տանենք, այդ երեխեքը այնտեղ մարսը փուչիկ-փուչիկ է դեմքները տվել, դրա ասում չենք կարա տանենք։ Սա դավաճանական մոտեցում չի։ Եվ որ ես մարդած մակմեր հնարավություն տվեի, է բան արեք, որ տունտեք ես կտանեմ։ Չէ, չեն, արա ու չի տողնում։ Որ հետ երեխի ծնողը միացած տվային ու ստրես ապրի, էլի։ Սա դավաճանական չի, սա մի հատ վերին ազնվության պատրիոտիզմի դրսևորում է, էլի։
Այո, գյուղը Աննա ջան, երևի ձեր գյուղն է, բայց արի չբանրամա, չբարձրաձայն ենք առայժմ։ Ու դուք նստած երկու սուտկա ասպեք հա բայց ես բայց կարող ա բայց ես բայց ում գցածը օրինակ ես անձամբի մոտ ասեմ ոնց ա ժողովուրդ ջան կարող ա ձեր մոտ էլ ա տենց նայ եթե մեկին 100% մի գիտեմ որ ինքը միշտ սուտ ա խոսում միշտ ինքը սուտ ասար մարդ ա ինքը սուտ ա խոսում ու կա մեկը ում որ բաբշե չեմ ճանաչում չգիտեմ սուտ ա խոսում ճիշտ չգիտեմ ու մի հատ թեմա ես հակված եմ հավատալ նրան ում չեմ ճանաչում գոնե քան նրան ով որ գիտեմ որ մեկը սուտ ա խոսալու չէ սովորական բան ա մինչև այսօր միշիկը 3 տարի ինչ ասել ա ինչ սուտ լցեր ոչ ոք տես չէր Հիմա էլ քցել է աշխարհամն խնդալու սուտը 3 տող մնացածը փակած ասում է հողերը տվել են այդ 3 տողի մեջ գոնե դի չկա գոնե գրասներ հողերը տալիս է բաման մնացածը փակած յանի մեր մասին է մտածում ավելի մանրամասն չի ուզում ծույց տա հայրենիքի մասը ասես հա էլ լուրը ինչ ուրիշ բան է գրած ու ոնց է գծով փակած հողերը տալիս է վերնագիրը ես հիմա դնեմ միացած թուղթ վերցնեմ ախբերի մոտից վրան սիրուն բան հավաքեմ այսօր ամենահեշտ բանն է տպելը Չափստեմ ասեմ բանա։ Ահա, բացա հայտվեց ախպեր։ Ու մի հատ ինչ ուզեմ գրեմ ախպեր։ Տենամ հլա այտենց տարածելու եք դա։ Վայ։ Տենանք հլա իրանց զոմբիները, իրար մեջ այդ հարցերը տալու են։ Իս կարողա ճիշտ է բան։ Դու իրանք հայրենիք չունեն կորցնել։ Իրանք ձգտում են որ լիներ էսկալացիա։ Մազից պատերազմը մազից կախված իրանք տերրորի էին էլի ենթարկում ամեն օր ավելի ճնշումը մեծացնելով ու իրանք խոսում էին այս պահին Սյունեցու հոգեվիճակից Գեղարքունիքցու հոգեվիճակից ու ասում են խիչ ենք կրակում նրանց վրա կրակելու վաղը կգա կրակենք էլ ինչ պիտի անենք ոնց ջի որ նստելու են իրանք ընդեղ են նստած մնալու մենք ստեղ ենք նստած մնալու Կարակել է, այս պահին աշխարհի ամենահեշտ բանն է, դեմ իր դեմ դիմաց է։ Ամենահեշտ բանն է, կուռուկը սխմիր, սա կրակը գնաց։ Կրակենք։ Ասեմ ավելին կոչեր ա հնչում։ Խմբեր կազմեք, եկեք գնանք այնտեղ։ Չէ, կան իհարկե առողջ կոչեր։ Ասում են եկեք խմբեր կազմենք, գնանք այնտեղ կյոմա գլինենք ախպեր մարդ ես որ հանկարծ մի ամիր այդ մազը պոկվավ դեմ լինենք կողքները լինենք այդ պայն սենց կոչեր էլ կա ասում ավելին կա տենց կոչեր նաև ներկայիս իշխանությանը խիստ քննադատող մարդկանց կողմից էլ ինչ կա դրա մեջ Բայց խմբեր կազմենք գնանք այնտեղ բոյտանք մեր հայրենիքը ազատագրենք բան այդ ասոնեն ասում եմ քո հայրենիքը ո՞րն է որտեղից է սկսում ուզես չուզես պետք է սահմանը ցույց տաս որտից է սկսում իսկ սահմանը ցույց տալու համար այսօր ասում են ախպեր թող ստորագրենք որ ուզում ենք սահման լինի սահմանագծման աշխատանքներ լինեն դուք չէ անջտած էլի ասում եմ ուստա լիպոն ջոգել է իրանք էլ չեն ջոգել հիմա ես ամեն ինչին նպաստողներ են դիշում եք երևի որ ասում եմ էլի բաներ ունեմ ճշտելու համբերեք ուրեմն ժողովուրդ ջան ինչ ասում եմ իսկապես իմ կարծիքն եմ ասում որը կարա հետագայում պարզվի սխալվում եմ չգիտեմ բայց գոնե հիմա ես եղած բաները համադրելով կարծում եմ տենց խնդրեմ դուք էլ ինձ հետ հավասար մտածեք հեսա ինչ որ կարծեմ
Ու ասենք ձեր կարծիքը, միասին հասկանանք։ Ես ներկայացնեմ ինչ կա ձեռքի տակ։ Ցավում եմ, կներեք, բայց անձերի անուններ եմ տալու, որովհետև այս դեպքում հարկավոր է դա։ Դոկ կոչեցյալը, կոչերը անում, պատերազմ սկսեք։ Կրակեք դրանց վրա։ Հայ զինվոր, կրակի։ Կռիվ սկսեք։ Ինչո՞ս կոչերը անում։ Վիդեոներն ա ցույց տալի, այս փաստաթղթերից ա խոսում, դրանից առաջ, ու չասեմ ինչ էր ա եղել արդեն։ Դու հասկանաս, լավ, այս ինչ ա, խի ա։ Իհարկե, բազե համահայկական հավաքի մասին, երբ որ ինքը խոսեց, ես մոտավոր սկսեցի, ես գիտեի, որ ինքը աշխատում ա։ Բայց ինձ պետք էր մի քիչ հստակեցնել էլի կոնկրետ հարցերը, ես հիմնավորել գոնե հարցերի մի մասը։ Լավ, ով պիտի լինի։ Ինքը իր բերանով ասում է ինձ հանրապետականներից իմ ընկերներն են ուղարկել այդ ինֆորմացիան, չնայած դա փակ ինֆորմացիա չէ։ Հանրապետականներից զենքում չկա։ Չէ, պիտի հանրապետը, ես էլ եմ ասում, որ իրեք տարբերակա, կամ ես պիտի ուղարկեմ, կամ դաշնակները, կամ հանրապետականները։ Ես չեմ ուղարկի, այդ կամ չունեմ հանրապետական դաշնակամանում տակ։ Բայց մի այլ դետալ ավելացավ ստեղ։ Ուրեմն, տեսեք, ժողովուրդ ջան, ոնց է աշխատել ամենասկզբից, բոլորին քրֆելա, որ ձեր սրտով լինի։ Ձեզ սկսելա ջեմ, որովհետև հիասթափվածության ֆոնին ցանկացած մարդ ասում են գնացեք սաղի տիրում էր ոչ, սյո, ոչ մեկի դետը չեմ խոսում, ոչ մեկի դետը չեմ լսում, ոչ մեկի դետը չեմ հավատում, էսի լյուբոյ ամենակենցաղային մակարդակի թեմայից մինչև ամենա սենց մեծ գլոբալ ու սուրբ թեմա, տենց է։ Մենք որոշում ենք, որ հա, մենք էլ ենք տենց մտածում, սա ճիշտ է, հետո ինքը սկսում է արդեն ընդեղ ջոկջկել ու ինչ կան քրֆելը, դե իրան ասաց արխային դուսաղին քրֆել, մենակ Նիկոլը այդ տվում լինի։ Հետո ինքը սկսում է ջոկջկել ու սկսում է հասկանալ, ում վրա կենտրոնացած, ում վրա չէ։ Բայց ստեղ առաջանում է մի այլ հարց, ախպեր։ Ստեղ երկրի ներսում կար մի մարդ, ով հեղափոխությունից հետո եմ ես իրան սկսել ավելի շատ եթերներով տեսել ու ճանաչել, սկզբում լավ տպավորություններ թողնում, խոսքս փաստաբան, իրավաբան, երևի կամ փաստաբան, ոնց ասեմ ես, պիտի որ իրավաբան, Արտակ Կասպարյան թե Գրիգորյան, խնդրեմ օգնեք ստեղ Արուն ազգավան հարցում, այս Արտակը սկզբում ով որ պաշտպանում էր հեղափոխությունը, եկավ մի օր հասավ Գալստյան, ճիշտ է, Արաջան, մերսի, եկավ մի օր հասավ, երբ որ այս Արտակը սկսեց սաղին քրֆել, Նիկոլին է թվում, ասես արդեն հետաքրքիր, բանալը մի րոպե, հետո նայում եմ, ես հասկանամ, կարող է մարդը բան գիտի, ես էլ ոչ կուսակցական եմ, ոչ բան, բայց ինձ հետաքրքիր, որովհետև ամեն դեպքում ես հեղափոխության արժեքները մի խոսքով թանկ եմ գնահատում։ Կներեք, այստեղ միացումներ տամ։ Հա, ուրեմն ես Արտակը սկսում ես ասես խառը ու քիչ-քիչ սկսում է Քոչարյանին կապել Նիկոլի հետ։ Ու թեման բռնում է որտեղից, մեր բոլորիս համար թույլ տեղից, դատարաններից, սկսում է այն թեզերը, որ Նիկոլը դիտավորյալ երևի արեց, որպեսի Քոչարյանը լեգիտիմանա, ոնց որ ասնի երբեր, ասես ինչ-որ բաներ ա խոսում, հանցագործին արդարացրեց, ուրեմն բան ոչ, դաժե ասեմ ավելին, իրանց
թիմակիցներից շատերի մոտ նկատել եմ հետևյալ լոզունգը։ Հիշում եք, երբ որ մենք ասում էինք ռոբասերժական կլան, հիմա սրանք օգտագործում են ռոբա Նիկոլական կլան։ Ստեղ մի խոսքով, դե հետո հայոց հայրենիք կուսակցությունն է ստեղծվում, որի ներսում գտնվում է Արտակը Գալստյան, Դոգը բոլորիդ հայտնի, ով որ հղում է անում Արիանային ընդհանրապես, թիմակիցներ են, ու այս թիմը ինչ-որ ոնց նայում ես, իրանց մոտ ձեռագիրը դա է, որ բոլորին պետք է քրֆել, յանի սաղ մեր համար հավասար են, բայց յանի Արիանան շատ շուտ մի երևի մի ամիսի չափ առաջ մի հատ եթեր էր իմ աչքով ընկել, որտեղ որ ինքը ասում էր բոլոր նախկիններին ու քրֆում էր, էդել էր նոր բան էլի, ասում ես ինչ, ու հա ասում է, ես հիմա այնպես քաղաքական ուժի եմ հարում, որ մի խոսքով ոչ, ես ես թիմն ա, իմի ջայլոց խիեմ սրան անդրադառնում, վերջերս ակտիվացել է Լևոն Տեր-Պետրոսյանը, փորձում է ակտիվանալ, ով որ ասում է, որ Վանոն գալու է, Վանոն մասնակցելու է, կամ Վանոն էստեղ, ասած բաներ, իսկ Արտակ Գալստյանին, ովքեր չգիտեն, ասեմ, ժամանակին ընդունված էր ասել Վանոյի Արտակ, սրանք արդեն դաշտը բացում էին Լևոնի համար, չնայած ի տարբերություն սրանց Լևոնը պիտի կուլտուրական խոսար, սրանք հայհոյան խառն պիտի խոսար, հասկացաք, ու եթե Քոչարյանին իրանք կապում են Նիկոլի հետ, այսինքն Քոչարյանին իրանք դուրս են դնում, իսկ հանրապետականներից վիդեոներ են տվել Դոգի, ստացվում է, որ Լևոնն ու Սերժը միևնույն է, ավելի սերտ են համագործակցում, չնայած իրենք երեքով աշխատում են մեր բոլորիս դեմ, ուրեմն ինձ Գերմանիայից իմ շատ սիրելի ընկերներից մեկը, ում հետ մի քանի անգամ շփվելու առիթ եմ ունեցել, ընկերուհիներից մեկը, ում հետ մի քանի անգամ շփվելու առիթ եմ ունեցել, ով բավականին կարևոր աշխատանքներ գործերի մեջ աշխատում է Գերմանիայում ու կրիմինալ տենց բաների մեջ աշխատում, այսինքն շատ լավ հասկանում է նման թե հոգեբանությունը, թե ամեն ինչը, ով ինձ, եթե կհիշեք, լավ, դա չեմ ասի, ինձ էլի բաներ է ասել, ուղարկել անգամ, ուրեմն ինձ հետ կապվում է երեք, ու ասում է Գնել ջան, իհարկե ես իրենից թույլ տվություն հարցնում եմ, կարող եմ սրա մասին խոսել, դե ասում է այո, իհարկե, ուրեմն ինչ անում, ես կինը կապվում է Արտակի հետ Գալստյան, ներկայանում է որպես գաղափարական աջակից, ու կամ մարդով ուզում է հետաքրքրվի, որպեսի որոշում ներկայացնի, ու սկսում են զրուցել, զրուցում են շատ երկար, կամ մի քանի անգամ, որի արդյունքում երկխոսությունը հասնում է նրան, ժողովուրդ ջան, այստեղ ուշադիր, որովհետև բոլորդ միշտ ուզում եք իմանալ, թե ով է Դոգին խոսնողը, հասնում է նրան, որ Արտակը Գալստյան իր բերանով ասում է, որ Դոգին ուզենամ խոսա, կխոսա, ինչքան պետք է, այդքան, մենակ ես կարամ Դոգին ասեմ, Արտակ Գալստյանը, ես կինը դե գնում է դրան էլի, ասում է դե ձեր թիմակից նա, օրինակ վատ բառապաշարով խոսում, դուք ո՞նց եք նայում դրան, ինչին Արտակ Գալստյանը պատասխանում է, գիտեք ինչ, ինչի մասին, որ ես երեք չէ առաջի օրը խոսում էի ձեզ հետ, հիմա կիմանաք խոսքի ինչի մասին է, ասում է դե ժողովուրդը սիրում է, երբ որ տենց է խոսում, իրանը տենց են սիրում, երեք չառաջորը կարող եք դնել իմ եթերը նայել,
ամբողջական տեսանյութը, որտեղ որ ես օրինակ եմ բերում, թե ինչպես ժողովուրդը սկսեց սիրել մուղամը, իսկ դրանից ճիշտ 20 տարի առաջ ավելի բարձրակարգ երաժշտություն էր սիրում, ինչպես սկսեց սիրել սերիալները, իսկ դրանից առաջ լավ կինոյի համար հերթեր էին գոյանում, ու ընդհանրապես ինչպես դա եղավ, ինչպես մեր արժեքները պլենտուզի մակարդակից ցածր իջան, հասկանում եք? Ու ստացվում է, որ այո, լավ էլ նպատակային, իրանք ընտրել են հայոյա խառն լեքսիկոնը, Արիանան էլ, ինքն էլ, իհարկե ես ուշադրություն կդարձնեմ էլ, ովքեր կան ստեղ, այո, այո, իբր Ռուզաննա ջան, իբր հիասթափվես Թավիշից, որովհետև ինքը պարզվում այո, հենց հայոյանքների կողմնակից է. Հետո ինչ է ստացվում, մի քիչ եմ խորանում, ընդհանուր առմամբ ասեմ, որ ես խուժանը, ընդհանուր խուժանը, ես չեմ խոսում աջակիցներից իրենց, քավլիցի, ցանկացած քաղաքական ուժ կարա ունենա աջակիցներ, ում չես կարա աջակցելու համար, բան ասես, ու որը պահանջում եմ նաև իմ հասցեին, ուրեմն տեսեք, ստացվում է, ինչի ապինդ, երբ որ ես խուժանի հետ փորձում ես խոսել, ինչ որ հասնել երկխոսության կամ գոնե գաղափարների փոխանակում, միշտ պատի ես հանդիպում, որովհետև իրանք ունեն շատ հետաքրքիր ռազմավարություն, իրանք ցույց են տալիս կամ ժողովրդի մեջ տարածում են, իբր Սերժն ու Քոչարյանը ինչ որ ընդհանուր լեզու չեն գտնում իրար հետ, Քոչարյանն ու Լևոնը ինչ որ ընդհանուր լեզու չեն գտնում իրար հետ, այնտեղ հայոց հայրենիքը բաբշե ոչ մեկի հետ լեզու չի գտնում, ինչ որ սենց բան է, ես վերջերս Ծառուկյանն է ինչ որ բան է ունեցել, ծանր խոսակցություն ունեցել Քոչարյանին, այս սաղ ստերը իրանք ներկայացնում են, որպեսզի ձեր մոտ տվա, թե իրանք տարբեր քաղաքական ուժեր են, ինչի համար դաշինքով այս բոլորը չեն գնում, որովհետև ժողովուրդը կբևեռվի, կբևեռած այս այն դեպքերից, երբ որ բոլորի ներուժը միտեղ դնելը շատ ավելի քիչ տոկոս կհավաքի, սա մաթեմատիկային կարող է մի քիչ հակացող բանմատ, բայց սա օրինակը կհասկանաք ինչի մասին է, քան եթե իրանք այսպես տարբեր տարբեր ու այս ստերով մեզ կերակրելով, կարևորը որ բոլորի շահերը համընկնում են, ստեղ բոլորը համաձայն են, որպեսզի մտնեն 5%-ի շեմը հաղթահարելու դեպքում, որ ուժերը հաղթահարեն ու անցնեն ներս, իրանք սենց են աշխարհակալել, դե Ծառուկյանը կանցնի ինքը իր բարգավաճով մենակ այդ տոկոսները կերիքսնի, դաշնակները միշտ 4-7 ձգել են, մի քիչ էլ փողենք բաժանում, մենք անցած ենք, բանը, դե Լևոնը, դե չթերագնահատենք իսկապես, Լևոնը կարողանում է, ի տարբերություն ես երկուսի, ինքը կարում է լավ կտի, աշխատի դեպրեսիոն վիճակում գտնվող ժողովրդի, դրա հետ ինքը հիանալի փորձ ունի երկար տարիների, մի խոսքով, իսկ ներսում արդեն սիրում կոալիցիա ու իրանց ուզածնա դառնում, ու բոլորը քանի որ աշխատում են Նիկոլի դեմ, Նիկոլի Վարկանյանը ինչքան իշնում է, այնքան հնարավոր է, որ 70%-ը իրանց պատկերացումով լինեն իրանք աժերը, դրա համար Նիկոլին հարկավոր է լինելու ԿՊ-ին, հարկավոր է լինելու 50+1%, գումարած իհարկե մեզ համար բոլորիս հանրության համար ցանկալի այլ առողջ ուժերի ներկայությունը ազգային ժողովում, սա իմ անձնական, իմ խիստ անձնական բանն եմ ասում, պատկերացնում, ուրեմն տես ինչ են, իրանք բաժանվել են սենց հիմա 3 խմբի, Սերժ, Քոչարյան, Լևոն, դե Սերժին հարող ուժերին գիտենք, բայց օրինակ Վանեցյանի ֆակտորը, Վանեցյանը կանգնեց համ Քոչարյանի կողքը, հիմա Սերժի հետ դաշինքի մեջ է, սա այս դաշինքից, սա երկու ֆրոնտով, իր ֆեյք ֆաբրիկաներով, իր անցած ուղիով, ունենալով իր հավատարիմները համակարգում, փակելու է այս միջակայքը, ստեղ արդեն փակում է բանը, հայոց հայրենիքը, ու այսպես մի հատ տրայնը այս պաշտպանություն է ձևավորվում, որոնք որ
Բոլորը տիրապետում են տասնամյակներով սեփական հեռուստատեսությունների, աշխատանքը շատ լավ գիտեն պրոպագանդայի, ունեն լրատվական կայքեր սեփական իրանց մեջ շատ շատերը, որ համախմբված աշխատում են, որտեղ եթե իրար հետ չունեն, նորմալ կլիներ, չէ՞, եթե նայեր, դու խոսացել ես օրինակ Քոչարյանից, բայց ինչ որ բոլոր կողմերից, բոլոր ուժերի ներկայացուցիչները, երբ որ փորձում ես մտնում քեզ անձնականով ինչ որ տերորի են փորձում, վախը դեն յանի ուզում բռնես, էլի իրաց աշխելքը։ Դա նույն բանն է դա։ Այսինքն, Արտակը Գալստյան Լևոնին պարարտող ստեղծելով Վանոյի Արտակը հանրապետականներից ստանում է ինֆորմացիան ուղարկում անդեղ իր գործընկերոջը կուսակցական, ով որ ամեն ինչ բաց դավաճանական տեսանկյունով ներկայացնում է, իմիջայլոց հայոց հայրենիքը տարածել էր հայտարարություն այս թեմաների հետ, այս դեպքերի հետ կապված, որտեղ որ ասում էր, որ պաշտպանության նախարարության ՊՆ-ից աշխատակիցը SMS հրամանով, հեռախոսային նամակով հրամանատվել, որ հանկարծ չկրակեք թուրքերին։ Իմի նայեք, մենք այսօր սաղս հասկացանք, չէ՞, այնտեղ ինչ սիտուացիա է։ Եթե դու դա ասում ես, դու ներկայացնում ես արդեն թուրքին էլ, թե ինչ միջոցներով, թե ուղիղ ցեքստով, թե քո դոգերով, մոգերով, լայլայլուլույներով, թե այլ քաղաքական ուժերի ունեցած կանալներով, միշիկով, ով որ պարզվում է լավել թուրք աղբերներ ունի ինչ որ ըստ օթոմ կախված լուրերի, դոգի ասացով իր գեներալ ադրբեջանցի լավ աղբերների միջոցով հաստում անդե, որ աղբեր ջան, ստեղ բերյամու ասացա, չեն կրակելու, դուք հաստխմ եք աղբեր, կապ չունի, երկրին եք ուժում, ինչ ա լինում, պիտի Նիկոլը գնա, որտեր Նիկոլի դեմ Ալիևն էլ աշխատում, ամբողջ թուրքական աշխարը, սենց կարելաց, աշխատում է Նիկոլի դեմ, ամբողջ դեմոկրատ ժողովրդավարական աշխարը աշխատում է Նիկոլի օգտին, այս բազարի մեջ դե բոլորիս արդեն հասկանալու է, որ ռուսի սրտով չի, որ Եվրոպան, Ամերիկան, այսպիսի Իրանը, անգամ Հնդկաստանը, սրանք արդեն գերտերությունների մակարդակով դրական սիգնալներ են գալիս ինչ-որ ու սկսում է չստացվել, այսպես բաներ, դոգի ուղիղ ինֆորմատորը պարզվում է, որ Արտակ Գալստյանն է ըստ իմ հավաքած տեղեկատվության և ըստ այն տիկնոջ, ով որ ինձ շատ-շատ օգնեց Գերմանիայից այս մազեկայի վերջին սենց հատիկը դնելու, ում ընդունված ասել Վանոյի Արտակ, ումից Վանոյից սկսել է խոսալ արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը, սրանք երեքը լավ էլ իրար բերան թքած են, լավ էլ իրար հետ իրանք գնում են ժողովրդի դեմ ու իրանք հետո մեջ-մեջ իրար կհասկանան, ոնց որ միշտ են հասկացել, միշտ, բոլոր շրջաններում մինչև հեղափոխություն իրանք իրար շատ լավ հասկացել են, հա, մեկ է պատահական էլ չէ, չէ՞, ապրիլյանի ժամանակ Սերժիա ու Լևոնի առանձին հանդիպումը, իսկ ինչի Քոչարյանի հետ չկար հանդիպում, դրանք ու սենց աղ դնում ես սիրում, սենց նկարա ստացում, չգիտեմ, կարող է գեշ նկարած, ձեզ դուր չգա կամ ոմանց դուր չգա, բայց այդ նկարը կա հիմա ինձ համար, իհարկե որոշները հիմա կարող է փորձեն փրփրակալած էլի բաներ խոսալ, ինչքան շատ խոսակ, այնքան շատ կիմանանք ձեր մասին, սենց բաներ, ժողովուրդ ջան, ու սրանք են ուժերն են,
Էլի եմ ասում, էսի հայոց հայրենիք են ուժնա, ով թուրքին ասումա, որ ստեղ հրամանա տված չկրակել։ Սյո։ Մարդը ծեքստը կա, ախպեր, իրանց էջում էլ կա, կարակ մտնեք նայեք։ Բայց չո զարմանակ, եթե ասել եք Գալստյան Արտակի էջ ու տեսնեք ենտեղ Տիգրան Մեծի նկարով գեղեցիկ նկարով։ Իհարկե, պիտի սուտը պիտի հիմնված լինի իրական ու ազդեցիկ բաների վրա։ Իմիջիայլոց ասեմ ի տարբերություն բոլորի Արտակի մոտ լավ է ստացվում դա։ Նրանք այնքան էին հաբրգե, որ այս տարին տասնամյակների ընթացքում սուտ խոսալն էլ չսովորեցին, իրանց դա պետք չի եղել։ Սենց բան էր։ Ինչպեսին, որ օրինակ դաշնակցական կուսակցությունն է, նայում ես գաղափարախոսությունը լավն է, շատ լավն է, մտնում ես մեջը ու ժամանակի ընթացքում դու չես հասկանում, ոնց դարձար, ոնց քո գործողությունները սկսեցին հայրենիքին վնասել, չնայած դու հավատում ես, որ դու հայրենասիրական բանով ես մոտենում։ Սրանք, ժողովուրդ ջան, այնքան են կտրվել իրականությունից, այնքան կտրված է, որ իրանց իսկապես թվում է, որ իրանք ճիշտ են խոսում, իսկապես։ Իրանց իսկապես թվում է, որ իրանք հայրենասերներ են։ Ես անկեղծ եմ ասում։ Կարող իրանցից շատերը սա դիտավորյալ չեն անում։ Իրանցից շատերը իսկապես հավատում են, որ դա այդպես է։ Ես մի հատ դեպք պատմեմ իմ կյանքից։ Ուրեմն ունեմ Ամերիկայում մի ընկեր, ու միջոցով ընդհանուր այնպես ընկեր էր, ինքը ընդհանուր ընկեր էր հանդիսանում թե ինձ, թե հանրապետական կուսակցությունից մի պատգամավորի։ Դե Ամերիկայից գալուց ինձ փոքրիկ բան էր տվել, խնդրել էր, որ փոխանցեմ նվեր որպես իր ընկերոջը, գնացի աշգային ժողով, հանդիպեցինք, տեսանք, տվեցի, ասում ես քեզ ուղարկել, տեսում։ Գնել ջան, բան ոչում, զրուցեց, բան, հանդիպենք, ես կողպեքում, զանգով լինենք, եթե բան պետք ասում, ամպեն։ Դուրս եկա, անցան տարիներ, սա մինչև հեղափոխություն է էլի հանդիպեցինք։ Էլի ընդհանուր ընկերներ, մի հատ շատ մեզ ռեստորանում բոլորին հայտնի, բայց չեմ ուզում անուններ, տամ բիզնես ա ու վնասվում։ Որը որ նոր պիտի դեռ բացվեր, բայց շատ մեզ ռեստորանը, ու այնտեղ մինչև բացումը մի քանի օր էր մնացել, այնց էր ստացվել, որ ընդեղ է, ես դեպուտատն էլ էր ընդեղ։ Հա գներ ճապան, էլի ստացվեց, որ ընդհանուր ընկերները տեղել կան։ Մեկ էլ իրանց հատուկ ձևով, բոլորը այդ ձևը հաստատ ֆիքսած կա։ Ընկերություն չես անում էլի հետներս։ Սենց մտա արտահայտություն։ Ես էլ այնքան չգիտեմ ինչի, նենց անտրամադիր էի այդ օրը սա օրը, նո, առավոտվա ժամը, բայց նենց անտրամադիր էի զարտել, ու նենց չուզելով էի այդտեղ գտնվում։ Զուտ, ոչ թե այդ մարդկանց չտենալով, չէ, զուտ, բրա լինում է, չէ՞, որ առավոտ զանգվես, մի տեսակ տրամադրություններ է դարձա։ Ու այդ արտահայտությունն է անում։ Աունը չտամ, ասի աղբոր պես ասի։ Գիտես խիչ եմ ընկերություն անում ձեր հետ։ Պարզ ասեմ։ Ձգվեց, ասա։ Ասի, որովհետև ինձ թվում է, եթե ես ձեր հետ ընկերություն անեմ, ձեզ կթվա դուք ինձ պետք եք, դրա համար եմ ձեր հետ ընկերություն անում։ Ես ասում, լարվես, լավ էր մի սկսի, հատե ասի, դե եթե սովորական ընկերության մասին ախ խոսքը, խի ես զանգեմ, մեր դու զանգի, համարս ունես, թե բա կզանգեմ, ասի չես զանգի, ասես կզանգեմ, ասի արի գրազգան չես զանգի, բա ինչի վեր, ասի երբ զանգես գնում ենք միասին մի տեղ, նստում ենք հաշիվն էլ ես եմ փակում, մինչև հիմա չի զանգել, մինչև հիմա չի զանգել, լավ իմանալով, որ երբ զանգի ես պարտվում եմ, չի զանգել։ Ես այղե իրանց պատկերացրած ընկերությունը, իրանց թվացել է, թե մենք պիտի իրանց հետևից ենք։ Հետո
Նրան ստացվեց, որ էլի տենց դեպուտատներից մեկը իր մեքենայով ինձ իջացնում է իմ տուն։ Իհարկե անձնական վարորդով, մի խոսքով։ Իջնում ենք, հասել ենք արդեն Չերեմուշկայի կողմերը, խոսքի մեջ սենց արեց։ Ախպեր, դե ես ազգը շատ անշնորհակալ ազգա էլի, հետող զանգի Սակ ջան, ես ուրի երբ ես կրվել եմ, կգնանք իրա, հետ ինչ եղել, ես չի զանգի, միջև մեռել ես ինքը չի զանգելու, ես նրանով ազատվել եմ իրանից, բաշը, սենց իշնում ենք, մեկ էր սենց արտայ, ասմա, այդ դե եսքան անում անում ենք, մեկ ես ազգը շատ անշնորհակալ ազգա, լավ ասի, ստեղ մի տեղ պայեք ես իշնեմ, դե հիշում եք այդ տարիները, ասենք նշել էլի, որ պիտի մեզ կռիսարկի, բայց էլ չէի էլ կարա շարունակի ճամփեն, ես ինձ խափած կլինեի, ինչ հայրը, բան ասի ստեղ եմ իշնում, կամ բա ոնց ասի, ասի չէ, ստեղ եմ իշնում, կանգնեց ուզում է իշնի, զգաց էլի, որ ինչ-որ բարկատ, ինչ հեղել, ասի ինչ ինչ անշակում ինչ հեղել, դու իմ ազգին ասում ես անշնորհակալ, մենք պիտի ձեզ շնորհակալ լինենք, ինչի համար պիտի շնորհակալ լինենք, որ չգիտենք, ահ գներ ջան ես ասեմ ինչ, ասում եմ դու իմ ազգին ասում ես անշնորհակալ, դու դեպուտատ ես իմ ազգին ասում ես անշնորհակալ, նու մի խոսքով զգացի, որ շատ լարվի կարող շատ ավելի բարդ բաներ լինել, ամեն դեպքում ցույց տվեցի, որ համոզում եմ նրան, որ հա հասկացանք, որ սխալվել է, օքեյ, լավ, անցանք, այսպես են իրանք մտածել միշտ, իրանք չես կարա փոխես, ու իրանք հիմա գիտեն, թե իսկապես իրանք հայրենասեր են, որ սենց բաներն ապ, իհարկե իրանց ես վինցիկների մակարդակն է, ամենավերևում շատ լավ գիտեն ինչ են անում, բայց այնտեղից մի խազ ներքև, սա իմանում են, թե իրանք հայրենասեր ուժեղ տղերք են, ասեմ ավելին, մեջները իսկապես կան տղերք հայրենասեր, որ մտեն են դրա մեջ էլի, ինձ համար մի քիչ ցավալի է, բայց ես տեսել եմ, ունեմ ընկեր, զինակից ընկերել ունեմ այնտեղ, ում կխնդրեմ, որ մեկ-մեկ են, որ ասում են թռել ես բաման, ինքը ասի էլի, որտեղ եթե ես թռել եմ, ուրեմն ինքն էլ է թռել, ասում են տեսանյութեր կա, հրապարակ է, ուրեմ սենց ես քանի ամիս է հետևիցս ընկած, սենց այդ ամեն ինչի մեջ ինձ խղճում եք, ոչ եք հրապարակում, հրապարակ եք, մեկը գաղտնիկ պարունակող տարածներ չեն, արդեն հետի Ջաբրայել թուրքի ձեռը, դե հրապարակ եք, այնքան է, որ սուտակց են, սենց բան է, ժողովուրդ ջան, զգուշ եղեք, ուշադիր եղեք, չէ Սակ ջան, մի արա այդ ռեկլամը, ախպերս, ես պայմանավորվել եմ իմ դիտորդի հետ, ես վստահ եմ, որ իմ դիտորդը աշխարհի ամենագրագետ, հաճելի հայ դիտորդն է, նենց որ ստեղ մենք մեր ոնցով զրուցում ենք, թուրքերի աչքն էլ հանում ենք, թեկուզ սենց զրուցելով, մինչև սրանք վիզ դնեն կռիվ սկսի, մի խոսքով ժողովրդյան, ուշադիր եղեք, ավելորդ բաներ մի հրապարակեք, իսկապես սկսեք պատերազմի առաջին օրվանից դրա մասին ասվումա, մի հրապարակեք են, մի տարածեք, հրապարակողը հրապարակումը դա դիտավորյալ, մի տարածեք են, ինչը զգում եք, որ ձեզ բարոյական
ծանր դրության մեջ է դնում։ Հավատացեք, երբ որ դուք մի բան տեսնում եք, ու դա ձեզ բարոյական ծանր դրության մեջ է դնում, հենց դրա համար է դա գցած, որպեսզի դուք էլ տարածեք ու բոլորը այդ դրության մեջ հայտնվեն։ Եթե ձեզ հաճելի է, այլ հարցը տարածեք։ Եթե չէ, մի տարածեք, խնդրում եմ։ Որովհետև անգամ եթե չեք տարածում, այլ կիսում եք ընդամենը ու ինձ եք ցույց տալիս, իրենց մոտ, այդ կցողի մոտ, երևում է, որ այսքան կիսում կա ու իրենք դրանից ոգևորվում են, հաշվարկ են անում, ասում են, հա, այս թեման աշխատեց։ Ուրեմն, գիտեք ոնց են սերիալում հասկանում, որ դերասանին արագ շարքից անեն, որին չէ, որին միջև վերջ պահեն։ Երկար սերիալները, որ սցենարը զուգահեռ է գրվում, ունդը միշտ մեկը մեռնում է, մեկը զարթում է, մեկը հայտնվում է, մեկը կորում է, դրանք ոչ թե սցենարիստի փայլուն մտքերն են, այլ ռեյտինգով զբաղվող, այս վերջին շրջանում, վերջի դեպքից հետո բոլորիդ այդ ռեյտինգ ռուբոյին կարող է լսած լինեք, արդեն դեմքով է ճանաչեք, բայց հա ինքը իր գործում իսկապես այդ ռեյտինգային մասով մասնակից է։ Այս ռեյտինգներով իրանք նայում են, այս պահին քանի հոգի է դիտում, հենց մտնում է գովազդը, ում խոսքի վրա մտավ գովազդը, ում խոսքի ժամանակ մեկը պուլտով ալիքը փոխեց, այսինքն սրտի կարդիոգրամայի նման ցույց է տալիս, որ դերասանը որ սենց իշնում է իր մոտ, այսինքն դերասանքը նայում, ասում ես լավ, էս ուտա սերիալը փոխում ես, սրան շուտ հանում, սրա տեղը մի բան մոգոնում բերում են, որի ժամանակ բարձրանում է, մեկ էլ նայում ես, ինչ-որ մեկը են երրորդ պլանում, որ սցենարով ի սկզբանե երրորդ պլանում էր, հայտնվել է առաջին պլանում, ճիշտ լինի այն գլխավոր դերասան, որովհետև տեսել են իրաց մոտ, որ այս դերասանի մոտ դերասանին նայում են, ու սկսում են իրան ավելի ակտիվացնել, այսպես այդ նույնը տեղի է ունենում այստեղ, ավելի պարզ է ընդ որում երևում, էլ այտենց մարակրկիտ աշխատանք չի, ավելի պարզ է երևում, քանի հոգին ես, քանի հոգի կիսես, ինչ արդյունք տվեցիս, ու ես ռեյտինգից կախված արդեն գովազդի գներն է որոշվում, թե որ գովազդ, ու որ պրոյեկտի ժամանակ գովազդը ինչ արժի, հասկացա՞ք, դրա համար լինում է պրոյեկտ, որտեղ որ գովազդը կարա երրակի քառակի ավելի թանկ լինի, քան միայն պրոյեկտում, գովազդները դեռ շատանում են, այդ ռեյտինգ ովով իրանք շատ լավ են հասկանում, ինչի վրա շեշտ դնեն ռեյտինգը բարձր պահելու համար, դուք ձեր տան պուլտը որ փոխում եք, իրաց մոտ թպ ստեղից ելնում է, թպ միանում է անդել, իրաց մոտ ցույց է տալիս, պարում սա սա փորձեք հասկանալ, դրա համար ասում ենք մի տարածեք նման բաներ ու մի դիտեք այն հեռուստաալիքները, որտեղ որ իսկապես պետությանը վնասող անմիտ, անիմաստ հիմար բաներ են խոսում։ Շնորհակալություն ձեր ներկայության համար, սիրելիներս, հա ուժեղ նորությունը Վանոյի արտակն էր, ես սա երեկվայից որ գրում եմ վաղը ցերեկը, ընդամենը սպասում եմ ես սալատի վրայի մի դետալի, որի անունը դրել էի պետրուշկա, որ դնեմ այդ դետալը, որ ամբողջ աղցանը վերջնական բանով երևա, որոշ բաները լինում մեջ գցել բռնելուց ճշտումներից հետո, այս ինֆորմացիաներն էլ հետը ստացվեց ինձ մոտ այս կերպարը, այս նկարը։ Շնորհակալություն հարգելիներս, լավ մնացեք, կապով կլինենք, շատ չներթայնանանք, բայց կփորձեմ այսուհետ շուտ-շուտ ավելի եթեր մտնել կարճ ժամանակահատվածով, այսինքն 10-15 րոպեով, բայց գրեթե ամեն օր կամ օրը մեջ, կամ կարող է որ լինի 2-3 անգամ, ամեն գրառումները, որ լինում են, եթե ես տեսնեմ ինչ-որ բաներ անհանգստացնող, 10 րոպե անոց ելույթ կունենամ կոնկրետ տվյալ թեմայից, այնպես որ
Կփորձենք երևի դեռ շատ աշխատել, եթե մոտ ժամանակները տեսնեք ինչ կարճ ելույթներով ու կոնկրետ մի թեմայի շուրջ զարմանաք։ Դե պետքա անենք, պետքա միասին հաղթահարենք սա։ Ինչքան կազմակերպված հաղթահարենք, այնքան շուտ կհաղթենք ու իսկապես կհաղթենք բոլոր ուղղություններով։ Հայաստանում ապագա կա, համբուրում եմ բոլորիդ, մաքուր պահենք մեր երկիրը։ Մենք այստեղ դեռ ավերժ ենք ապրելու։